հաջող ակ, պտտեք անսահմանափակ, կտա տարբեր մրցանակ, վիվարո։ Մենք մի քանի տեղ ունենք սահմանած որոշակի պատժի մեխանիզմներ, այսպես ասած, եթե հայտնաբերվել են ինչ-որ անսարքություններ մեքենայում, որոնք այն ցուցակում են, որի դեպքում չի կարելի վարել։ Բայց որևէ տեղ չկա սահմանած ժամկետ, ինչքան ժամկետ ենք մենք տալիս քաղաքացուն դա վերացնելու համար, որովհետև քաղաքացին կարող է գնալ տեղ զնության, հայտնաբերվի բան, եւ այդտեղից դուրս գալուց միանգամից ոստիկանը նրան տուգանի կամ մեքենան տանի համապատասխան տեղ։ Այս չեք կարծում բաց է, ու այս ոնց եք պլանավորում լուծել, կարող եք կարծում եմ սա պետք է լիներ ճիշտ կլիներ օրենքում ամրագրել։ Ինչ կասեք։ Տեսեք, ժամկետը այսօր ամրագրված է 30 օրվա ընթացքում, եթե տեխնիկական զնություն չես անցնում, մեքենան չի անցնում, ապա 30 օրվա ընթացքում քեզ ժամանակատրվում անվճար եւս մեկ անգամ գալ կայան եւ անցնել տեխնիկական զնությունը։ Դրանից հետո արդեն վճարովի է։ Բայց անսարքության դեպքում չի թույլատրվում երթևեկել։ Երթևեկությունը չի թույլատրվում, եթե տեխնիկական զնություն մեքենան չի անցել։ Մեքենան անցավ տեխնիկական զնություն, հայտնաբերվեց ինչ-որ խնդիր, օրինակ արգելակման համակարգի հետ կապված, որի դեպքում չի թույլատրվում քշել, բայց մեքենան քշելով եկել հասել էր այդտեղ, եւ այդ վարորդին պետք է տրվի հնարավորություն ինչ-որ ժամկետում այդ տեխնիկական այն խնդիրները, չգիտեմ, անվադողերի հետ կապված, լուսավորության հետ կապված եւ այլնի հետ կապված, որպեսզի մարդը կարողանա շտկել դա։ Հակառակ դեպքում դուրս է գալիս, որ մարդը բերես թողեց այդտեղ մեքենան ու պիտի գնա տուն, այլ մեքենային մոռանա։ Իսկ այն որևէ կերպ սահմանվել կամ հենց այդտեղից դուրս եկա, ոստիկանը այնտեղ կանգնած միանգամից կարող է տուգանել։ Ես առաջարկում եմ այս քննարկենք մի հատ, որովհետև ողջամիտ ինչ որ ժամկետ եկուզ մեկամսյա պետք է տալ քաղաքացին, որպեսզի նա այդ խնդիրները, ինչ մեքենայի վրա հայտնաբերվեց այդտեղ զնության ընթացքում, վերացի ուղակի, թե չէ լուրջ խնդիրներ կառաջացնենք մենք քաղաքացիների համար։ Շնորհակալություն, պարոն Գորգիսյան, երբ որ ասացի տեխնիկական զնություն չի անցել, դա չի նշանակում, որ նա չի ներկայացել կայան։ Խոսքը նրա մասն է, որ կամ չի ներկայացել, կամ էլ տեխնիկական զնության ներկայացել է, բայց չի անցել տեխնիկական զնություն որոշակի խնդիրներով։ Եթե չի հայտնաբերվել են, այո, հայտնաբերվել են այնպիսի թերություններ, որոնք թույլ չեն տալի այդ մեքենայի հետագա շահագործումը այդ վիճակում։ Այստեղ որևէ խնդիր չկա, ինչ որ լրացուցիչ դրույթներ գրելու, որովհետև այդ մարդը իրավունք ունի վարելու, եթե մեքենան ուզում է տեղափոխիք, թող կարող է օգտվել համապատասխան ծառայություններից, օրինակ էվակուատորներից, ոնց որ ամբողջ աշխարհում է, եւ տեղափոխել մեքենան այն վայրը, որտեղ որ ինքը պատրաստում է մեքենան պահպանել, միջև մյուս տեղ զննություն անցնել։ Մենք հասկանում ենք, չէ՞, որ մարզերի մեքենաների մեծ մասը այս տեղ զննությունը չեն անցնելու։ Ու մենք այդ խնդրի առաջ ենք կանգնելու, եթե մենք այդ էվակուատորի գումարել չեն ունենալու այդ քաղաքացիները, որպեսզի դա կազմակերպեն հատկապես մարզերում, որտեղ երբեմն ավելի թանկ է։